Խորհրդանշական կարմիր ժապավենը կտրված է մայրաքաղաքի Աճառյան 39 կոտորակ 7 հասցեում Մարկո Գրուպ էլեկտրատեխնիկայի եւ կահույքի խանութ սրահը բացված։ Սա ընկերության երրորդ հասցեն է։ Մեր խանութը ներկայացնում է հայտնի մի շարք բրենդների էլեկտրատեխնիկա, մանրից մինչև մեծ։ Մենք մեր սպառողին առաջարկում ենք լայն տեսականի եւ մատչելի գներ։ Տարիների ընթացքում ընկերությունը կայուն աճ է գրանցել հայաստանյան շուկայում, ընդլայնելով ապրանքների եւ ծառայությունների շրջանակը, բավարարել յուրաքանչյուր հաճախորդի պահանջը։ Որպես մեծածախ վաճառքի մենեջեր ինձ համար հատկապես կարևոր է ունենալ ավելի կայուն եւ ամուր համագործակցություն մեր գործընկերների հետ, ապահովել ապրանքների կայուն մատակարարում եւ մշտապես մրցունակ առաջարկներ։ Վստահ ենք, որ մեր նոր խանութ սրահը կդառնա վերջնական կետ թե մեր մեծածախ եւ թե մանրածախ գնորդների համար։ Հետևելով տեխնոլոգիական նոր արարություններին, Մարկո Գրուպը շարունակում է կատարելագործվել եւ առաջարկել արդյունավետ ծառայություններ։ Այստեղ հաճախորդների պահանջներին հստակ են արձագանքում, շուկայի փոփոխություններին արագ հարմարվում։ Ուզում եմ նախ եւ առաջ հաջողություններ մաղթել Մարկո Գրուպին, ինչպես նաեւ նշել, որ իրենց ոլորտում առաջատարներից մեկն է։ Ժողովուրդին խորհուրդ կտամ անպայման այցելել եւ տեսնել ինչպիսի հագեցած մեծ տեսականի կա։ Եվ եւս խաղաղութեան նստեր աղաչեսցու կնկալկեցո եւ ողորմեա։ Օրհնություն եւ փառք Հոր եւ Որդու եւ Հոգւոյն Սրբոյ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Եթե նման կազմակերպությունները ունենում են հաջողություն իրենց բիզնես ոլորտում, բնականաբար բոլորը կարող են շահել այդ հաջողությունից, բոլորը կարող են ուրախանալ, որովհետև Մարկո Գրուպը այն բացառիկ կազմակերպություններից մեկն է, ով ոչ միայն մտածում է ստեղծելու, ունենալու, կուտակելու եւ ավելին դարձնելու, այլ նաեւ մտածում է, թե ինչպես տա, ինչպես կազմակերպի նաեւ իր արարելու եւ տալու եւ բաշխելու պրոցեսը։ Մինչև հուլիսի 8-ն այս վաճառասրահում տեխնիկան կվաճառվի ինքնարժեքով, մինչև տարեվերջ Մարկո Գրուպում նպատակ ունեն ընդլայնել իրենց ներկայացվածությունը, բացելով եւս երկու նոր խանութ սրահ։ Էդուարդ Պողոսյան, Տիգրան Հունանյան, Ժամը լրատվական։